Առաջին հերթին պետք է լավ իմանանք, թե առաջին ու մեծակույն հովիվը, հովիվներու հովիվը Աստված ինքն է։ Եվ սաղմոսած քրկին մեջ ունին գեղեցիկ սաղմոսմը, որ յուրաքանչյուրին ծանոթ է, ուր գսե «Դերը իմ հովիվս է, և ես փանիմը գարիկ պիտի չունենամ»։ Ինչպես նաև Սուրբ Գրքի մեջ հստակ համարներ գտնենք, և նա մանավանդ Եզեկիելի մարգարեության մեջ, թե ինչպես Աստված ինքն է հովիվը։ Գեղեցիկ համարմն է, որ կարդանք Եզեկիելի մարգարեության 34-րդ գլխուն մեջ, ուր Աստված գսե. «Ես պիտի արածեմ իմ ոչխարներս, ուզանոնք ես պիտի բարգեցնեմ, գործվածը պիտի փնտրեմ, ու մոլորածը պիտի թարցնեմ, և գոդրածը պիտի փաթեմ, ու հիվանդը պիտի առողջացնեմ, բայց բարարդն ու զորավորը պիտի պահեմ, զանոնք իրավունքով պիտի արածեմ»։ Ուրեմն Աստված ինքն է հովիվը, և ճիշտ այս նույն իմաստով Պետրոս Արաքյալը գսե. «Եվ Հովվաբեդին երևցած Ադենը Փարքի անդարամ բսակ պիտի ընդունիք»։ Ուրեմն Աստված ինքն է հովիվը, ինքն է Հովվաբեդը, և ինքն է հովիվներու հովիվը։ Եվ այստեղ հարցը կհառաջանա, թե ինչու որոշ մարդիկ, եկեղեցականներ, կգոչվին նաև հովիվներ, եթե Աստված հովիվն է, այն մարդը, որում մեջ Աստված կփնագի, նաև հովիվ է։ Եվ այս ձևով Աստված ինքը գլա հովիվը այս հովիվին միջոցով, Աստված անոր մեջ կպնագի, և անոր միջոցով գհոգա իր ժողովրդի հոգևոր գարիքները։ Աստված է, որ գխոսի այս հովիվի բեռնով, Աստված է, որ գարաշնորթե իր քայլերը, և այս ձևով այս անձը գրնա հովիվ կոչվի։ Ինչպես նաև չմոռնանք, որ Սուրբ Գիրքի մեջ շատ մարդիկ կոչվեցան հովիվներ։ Եպեսոսի նամակին 4-րդ գլխուն մեջ, «Թե դերը ինք մեկ քանին դվավ առաքյաններ ըլալու, մեկ քանին մարգարեներ, մեկ քանին ավետարանիչներ, մեկ քանին հովիվներ ու վարդապետներ»։ Ինչու Սուրբերուն գադարելիության համար, Բաշտոնին քորձին համար, Քրիստոսին մարմնին շինության համար։ Ուրեմն հովիվներ գոյություն ունին, և չմոռնանք, ինչ որ գգարտանք Հովանու ավետարանի վերջին գլուխներուն մեջ, երբ մեր Տերը Քրիստոս հանդիպեցավ Պետրոս Արաքյալին, մեր Տերը ասավ Պետրոսին. «Իմ ոչխարներս արածե»։ Եվ միևնույն ձևով Պետրոս Արաքյալը իր առաջին նամակի 5-րդ գլխում մեջ գսե. «Ձեր մեջ եղող երեցներուն գաղաչեմ, ես ալ նույնպես երեց ըլալովս Քրիստոսի չարչարանքներուն վգա ու մասնակից հանդերցյալ Փարքին, որ պիտի հայտնվի, Աստուծո հոդը, որ ձեր մեջ է, արածեցեք վերագացու ըլալով
ոչ թե ագամա հաբագամա, ոչ թե անարգ շահախնդրությամբ, հաբա հոժարությամբ։ Ուրեմն Աստված է հովիվը եւ Աստված է, որ գարաձե իր հոդը փոխանորդներու կամ միջնորդներու միջոցով, որոնք գոչվեցան հովիվներ։ Եվ այս հովիվները, որոնք ընդրվեցան Աստուծո կողմէ հովիվ ըլլալու, հաշվեդու են մեծ հովիվին, որ է Աստված։ Հովությունը փառք մը չէ, բադիր մը չէ, այլ հովությունը պատասխանատվություն մնէ, եւ հովության իսկական պատասխանատվությունը գիտնալու համար շատ սարսափելի համար մը գա, որ ուղված է յուրաքանչյուր մեկ հովիվին։ Այդ համարը գտնենք Եզեկիելի մարգարեության 3-րդ գլխու եւ 30-րդ գլխուն մեջ, եւ այդ համարները գսկուշացնեն անոնց, որոնք մեղավորին չեն առաջնորդեր թեպի փրկություն։ Եվ այդ համարը գսե, որդի մարդո, քեզ Իսրայելի դանը տետ տրի։ Եվ որ իմ պերնես խոսք մը լսես, զանոնք իմ գողմես զկուշացուս։ Երբ ամպարիշտին ասեմ, դե անշուշտ պիտի մերնիս, ութուն զանիգա չզկուշացնես, եւ չսես, որ ամպարիշտը ապրելու համար իր չար ճամպայեն զկուշանա, այն ամպարիշտը իր անօրենության մեջ պիտի մերնի, բայց անոր արյունը կուցերքետ պիտի բահանչեմ։ Իսկ եթե դուն ամպարիշտը զկուշացնես ու անիգա իր ամպարիշտութենեն եւ չար ճամպայեն չդառնա, անիգա իր անօրենության մեջ պիտի մերնի, բայց դուն քո հոգիդ ազատած կլաս։ Եվ նույն այս համարը գրգնված է նաև Եզեկիելի մարգարեության 30-րդ գլխուն մեջ։ Եվ ճիշտ ահա այստեղեն է, որ ի հայտ գուկա հովության վտանգը կամ հովության ձանր պատասխանատվությունը։ Հովիվը մարդ մն է, որ պատասխանատու է հոգիներու, որոնք իր հոդին մեջ են, եւ Աստված այս հոգիներու բրկությունը կամ այս մարդոց մեղքերը պիտի բահանչէ հովիվեն, եթե հովիվը չզկուշացնէ եւ չար ճամպայեն, ետ չդարձնէ ամպարիշտը։ Երանի թե մեզ մե յուրաքանչյուրը, որ հովության ձիրը ներս կաշխատի, ինքզինքին հարց ուղի սերով, արդյոք ի՞նչ են այդ հոգիները, որոնց արյունը Աստված ինձ մե կպահանչէ։ Եվ ճիշտ անոր համար, որպեսի մարդիկ ազատին այս պատասխանատվութենեն եւ զերծ մնան այդ արյուններեն, որոնք պիտի պահանչվին իրենց մե, պայմաններ կան հովության ծառայության մեջ ընդունվելու։ Ինչպես գիտեք, ոյևէ մեկը չի գրնար հովիվ ըլլալ, նախքան որոշ ուսումը ստանա, եւ ոչ թե միայն այդքան, այլ նույնիսկ ծերնատրության աստիճանը ստանալ է ետք, որոշ ժամանակ մը վանքերու մեջ կմնան մեր եկեղեցականները կամ նոր ծերնատրյալները,
որբեսի անդրադարձ ունենան այն ծանր պատասխանատվության, որ թրված է իրենց ուսերում։ Սովորական մարդը, երբ մեղան չէ, պատասխանատու է միայն իր անձին, սակայն հովիվը պատասխանատու է նաև ուրիշ անձերում։ Այլ խոսքով, հովիվը պատասխանատու է ոչ թե միայն իր անձնական սխալներուն և մեղքերուն, այլ մասնավորապար պատասխանատու է իր հոդի յուրաքանչյուր անձի փրկության համար։ Եվ Աստված վերջին օրերուն, Թադաստանին օրը, պիտի չհարցնե միայն հովիվի անձին մասին, այլ պիտի զինք հարցակնե իր և իր հոդի մասին, իր գործած սխալներու մասին և իր հոդի փրկության մասին։ Եվ ճիշտ անոր համար է, որ Բողոս Արաքյալը իր Դեմետրիոսին գրած առաջին նամակի 4-րդ գլխում մեջ կզգուշացնե ասելով. «Զգուշություն ըրե քո անձից ու վարդապետությանս, ու միշտ ադոնց մեջ գեցիր, քանզի այդպես ընելով քեզալ պիտի ապրեցնես ու զանոնքալ, որոնք քեզի մտիկ կնեն»։ Ուրեմն Դիմեթիոսը, որ եպիսկոպոս մներ, հովիվ մներ, այս խոսքերով Բողոս Արաքյալը իրեն զգուշացնե, թե ինք պատասխանատու է իր անձի փրկության, նաև պատասխանատու է անոնց փրկության, որոնք զինք պիտի լսեն։ Եվ ճիշտ անոր համար է, որ յուրաքանչյուր մեկ հովիվ հովության անցնելը առաջ որոշ պայմաններ կան, որ պետք է լրացնե, որպեսի պատասխանատվության քիդակցությամբ մոդենա իր պաշտոնին, հոգ տանելով ոչ թե միայն իր անձին և իր հոգիի փրկության, այլ գիտնալով, որ ինք վերագացու է, հովիվ է Աստուծո հոդին, հոգ տանե նաև իր հոդի հոգևոր փրկության։